Դուք ո՞նց եք մտնում այսօր։ Տրամադրությունը տեղը, վճռականությունը տեղը, մեր ծրագրերի իրականացման վճռականությունը տեղը։ Փոխնախագահի պաշտոնը որոշված է։ Կարծում եմ, մեր ուժը առաջիկայում հայտարարություն նաև նշված հարցի վերաբերյալ կներկայացնի հանրությանը։ Մենք այսօր նաև կունենանք խմբակցության նիստ, որի շրջանակներում նման հարցերը ևս կքննարկենք։ Փոխնախագահի և Հանձնաժողովի նախագահի։ Նշվածը ևս կքննարկենք։ Ի վերջո, պարոն Կարապետյանը նաև հայտարարեց, որ մենք մշտական հանձնաժողովների կոնկրետ ընտրության վերաբերյալ դիրքորոշում դեռևս չենք հայտնի, նաև ելնելով նրանից, որ ըստ դրա մարտավարությունը հնարավոր է քաղաքացիական պայմանագրի փոխվի։ Եկեք այդ մասով փոքր-ինչ մարտավարական մեր մոտեցումը պահպանենք։ Եվ փաստաբանական աշխատանքի հետ կապված հրաժեշտ եք տալիս, հա, փաստորեն։ Կկարողանաք։ Կկարողանամ, այդպես եմ տրամադրված, դժվարությամբ եմ այդ որոշումը կայացրել։ Բավականին դժվար էր վերջին դատական նիստը ունենալ այնպիսի պայմաններում, երբ ակնհայտ քաղաքական հետապնդման ենթարկվող մեր գործընկեր Ալիկ Ալեքսանյանը շարունակեց մնալ կալանավորված։ Իսկ դատական նիստի թե ձևը, թե բովանդակությունը, մեղմ ասած, շատ վատ է։ Դժվար էր դա, բայց մյուս կողմից երևի քաղաքական հետապնդումների նաև տեսանկյունից իրական լուծում ստանալու համար քաղաքական լուծում է պետք։ Իսկ քաղաքական լուծման տեսանկյունից այս շենքը կարող է օգտակար լինել։ Օգտակար լինել, բայց բավարար կլինի, պարոն Վարդևանյան։ Միայն այս շենքը իհարկե բավարար չի լինի, հստակ է, որ պետք է ունենալ մոտեցումների միաժամանակյա իրացում, այնպես ինչպես մեր ուժը հայտարարել էր։ Արդյունավետ բովանդակային քննարկումներ Ազգային ժողովում կծավալվեն։ Մենք պետք է փորձենք Ազգային ժողովի գործունեությունը ծառայեցնել մեր հասարակության խնդիրների լուծմանը։ Սա է առաջնայինը, իսկ Ազգային ժողովը դա իհարկե մեր ժողովրդի ներկայացուցչական մարմինն է, ներկայացնում է ժողովրդին։ Այդ տրամաբանությունը, մոտեցումը, որը ինչ որ տեղ տրիվիալ է, բայց պետք է հնչեցվի և դրա ուղղությամբ միջոցներ ձեռնարկվեն։